տարվա ընթացքում, իսկ այ 9-ից հետո գործնականում էական փոփոխություններ չկան, համապատասխան համար օրինակ մի երկու ցուցանիշ ասեմ, որոնց նաև այդ դինամիկան կբացահայտվի, պետական արտաքին պարտքի զուտ ներկայարժեք համախառն ներքին արտաքին հարաբերությունը։ Այստեղ որպես նվազ պարտքի դեր ունեցող երկրներ գնահատում են նրանք, որոնք ունեն 48%-ից ավելի ցածր այսպիսի ցուցանիշ, մեր երկրի դեպքում 12 թվականին դա մոտ 31% է կազմել, 11 թվականին դա եղել է 30%։ Ակնկալվում է, որ 13-ին էլի կլինի 30%, այսինքն այն ծրագրերը, որոնք նախանշված են իրականացվելու արդյունքում, կունենանք էլի 30%։ Ինչպես ասացի, 2008 թվականի հետ համատած փոփոխությունը իհարկե նշանակալի է, այն ժամանակ այդ ցուցանիշը եղել ընդամենը 9%, բայց եւ 9 եւ 31-ը, ինչպես նկատում եք, 48-ից բավականին ցածր է, եւ այդ տեսակետից Հայաստանը օրինակ գնահատվում է որպես նվազ պարտքի բեռ ունեցող երկիր։ Արտաքին պետական պարտքի զուտ ներկայարժեք արտահանում հարաբերակցությունը, այստեղ նվազ պարտքի բեռ ունեցող երկրների համար սահմանային է համարվում 132%-ը, Հայաստանի դեպքում այս ցուցանիշը 12 թվականին եղել է 120%, 13 թվականին ակնկալվում է, որ կլինի 113%, 11-ին եղել է 126%, ու էլ 2008-ի հետ համատած ասեմ, 2008-ին եղել է 57%, բայց այստեղ պետք է նկատի ունենանք, որ բացարձակվող պարտքը էականորեն ավելացել է 8-ի հետ համատած։ Ինչ-որ ռիսկեր կան համաշխարհային տնտեսության հետ կապված զարգացման հրամանատարներ հետ կապված այս տարի։ Համենայն դեպս հայտնի ռիսկեր, որոնք կառավարելի չեն, չկան։ Ես կարծում եմ, որ ձեզ հայտնի է նաև, որ մենք ունենք պետական պարտքի կառավարման միջնաժամկետ ռազմավարություն, որտեղ փորձենք անում ներկայացնել բոլոր այն ռիսկերը, որոնք կարող են առաջանալ տարբեր գործոններով պայմանավորված, և որևէ տեղ կամ այդ ռազմավարության կամ դրանից դուրս մեզ հայտնի չի, որ որևէ ռիսկ կա, որը կառավարելի չի։ Այսինքն կան բաներ, որոնք գնահատված են, որոնց հետ կապված մենք նախատեսում ենք ինչ-որ գործողություններ իրականացում, բայց դրան ձեր ասած գլոբալ հարցերի հետ չի կապված։ Դա մեր ներքին խնդիրներով պայմանավորված գործոններ են, և մենք ինչ-որ գործողություններ ենք իրականացնում, որպեսզի հաղթահարենք արտադրվարությունները։